Ինչ է դրոշմը։ Դրոշմը մկրտության լրացնող խորուրդ է։ Դրոշմի խորտով մենք ուժ ենք ստանում Սուրբ Օկուց։ Սպասիր։ Մի թե մկրտությամբ արդեն չենք ստացել Սուրբ Օկին, զրփարար շնորի հետ միասին։ Ճիշտ է։ Մկրտությամբ մենք զրփացվել ենք զրփարար շնորի միջոցով։ Մեր հոգին դարձել է Աստծո բնակարան։ Եվ հատկապես Սուրբ ոգին է, որ հոգում է մեջ է բնակություն հաստատում։ Սուրբ ոգու միջոցով մենք մուտք են գործում Սուրբ Երորդության կյանք, եւ նա ուղեկցում է մեր գործողությունները իր զորությամբ։ Ուրեմն ինչու դարձյալ կարիքն ունենք Սուրբ ոգու դրոշմի։ Շատ լավ։ Դա ավետարաններում ներկայացվածի նման է, որտեղ Սուրբ ոգին տրվում է արաքյալներին ոչ թե մեկ, այլ երկու անգամ։ Առաջին անգամ Հիսուսի հարությունից հետո երկրորդ անգամ հոգեգալուստին։ Իր հարությունից հետո Հիսուսը փչում է իր աշակերտների վրա եւ ասում. Ստացեք Սուրբոքին։ Սուրբոքին կյանքի շնչի նման է, որը սրբացնում է աշակերտերին եւ ցածում նրանց Սուրբ Գիրքը հասկանալու համար։ Սուրբոքին ուսուցանում եւ առաջնորդում է նրանց, բայց նրանք դեռ այն պահում են իրենց համար։ Նրանք աղոթում եւ ապրում են թագնված մինչև իրենց հավատի զորանալը հոգեգալուստին այս ամենը փոխում է սուրբ հոգին գալիս է որպես շրընդացող կամի եւ կրակե լեզուներ եւ աշակերտները սկսում են բացահայտ կերպով հրճակել հավատը ուժով եւ քաջությամբ ዛ նման է այն բանին ինչ տեղի ունենում մկրտության եւ դրոշմի ժամանակ մկրտությամբ մենք ստանում ենք սուրբ հոգին զրփանում ենք եւ սկսում են կիրառել նոր կյանքի մեջ Դրոշմով Սուրբ ոգին մեզ զորացնում է, այնպես որ մենք քաջություն ունենանք այս ճարքևը աշխարին տալու։ Երբ դրոշվում ենք, աշակերտների նման կոչվում ենք մեր հավատը քաջությամ բռçekելու և Քրիստոսի համար մարդկանց շահելու։ Հետևաբար, դրոշմը ոչ միայն զորություն է Աստծո ཐակավորության խավակացի լինելու, այլև զինվոր լինելու կորով։ Մենք կոչվում ենք աներկյուղ և հաստատուն մնալու, նույնիսկ անդիմությունների առերсվելis դրոշմի ուժով մենք կարող ենք պահպանել, հրճակել եւ պաշտպանել հավատքն